Ալիք մեդիայի տաղավարում հյուրընկալել եմ Արգիշտի Վարդանյանին, Թալինի աշնակ գյուղից։ Բարև ձեզ, Արգիշտի։ Շնորհակալ եմ, որ եկել եք Ալիք մեդիայի տաղավար։ Դուք ժամկետային զինծառայող եք, երբ որ սկսեց 44-օրյա պատերազմը։ Կպատմեք, երբ գնացիք, երբ ձեզ տարան բանակ, ուր գնացիք սկիզբը։ Այո, շնորհակալ եմ հրավերի համար։ Ես բանակ գնացել եմ 2020 թվականի օգոստոսի 19-ին, մինչ այդ ունեցել եմ խնդիրներ, որոնցով ուզում էին ինձ զորացրել բանակից, բայց կարելի է թե ասել կամավորության սկզբունքով, որ պնդեցի, որ ուզում եմ ծառայել, սպորտից առաջացած ուսաուդի վնասվածք ունեի և ինձ ստիպելով թե բոլորին թե անելով գնացի ծառայության։ Ուր տարան ձեզ? Սկզբնական շրջանում իմ կարանտինը անցել է մի ամիսը, անցել է Ասկերանում, դրանից հետո գնացել ենք Հադրութ, 11 օր։ Երբ եք ասել Հադրութ? Սեպտեմբերի կեսերին։ Այո։ Եվ պատերազմը սկսեց 11 օր հետո։ Այո։ Խոսակցություններ կար պատերազմ սկսելու մասին, թե հանգիստ ծառայում էիք, ինչպես նորմալ որևէ բան չկար, արտարոց բան չկար։ Արտարոց բանը, որ ասեմ, սովորական զինվորի համար նկատելի չէր, մինչև 27-ը, ճիշտ է, 27-ից 3 օր առաջ արդեն մեր մոտ կար այդ նկատելությունը, որ զինք էինք բարձում, սնարյատներ, ամեն ինչ պատրաստվում էր։ Դու հարցնում էիք ինչի համար, թե ուղղակի դու… Ասում էին, որ լարվածություն կա, մեզ ասում էին, որ պատրաստվում է Ադրբեջանը զորավարժության և մենք ուշադիր պետք է լինենք, այդ ձևով պատրաստվում էր զորքը, բայց իր սկսելու ժամանակահատվածը անսպասելի էր բոլորի համար։ Ինչպես արթնացաք այդ օրը, ինչի արթնացել էիք արդեն, որ ցես պատերազմ, թե որտեղ էիք, պատմեք այդ առավոտը, սեպտեմբերի 27-ի առավոտը։ Ես նախապես մինչև պատերազմի սկսելը արդեն զգալով այդ ամեն ինչը, ես ունեի խնդիրներ բացինգաների, ոտքերի նոր ծառայության մեջ հարմարվելու, վերքեր եւ բաներ, բայց նախապես 3 օր առաջ արդեն զգալով հակել էին բացինգաները, ճիշտ է, սպաները ասում էին, կարող ես դու հանել, ունես խնդիր, բայց հակել էի, չէի ուզում բարձրաձայնել, որ իմ ընկերները խուճապի մատնվեն, և զգում էի, և տեսնելով իրավիճակը, իմ հորը գաղտնի կարելի ասել կերպով նախազգուշացրել էի, ասել էի, ձեր շարած պատը փլվում է, ու քարենք, այո, ասել էինք, ձեր շարած պատը, ասում են, որ փլվել է, ու մենք քարը պիտի հասցնենք ընդե։ Այդ ամեն ինչն է որպես նախազգուշացում իմ հորը… Դա որ օրն էր, 3 օր առաջ պատերազմից։ Այո, 24-ին կամ 25-ին էր։ Ձեր հայրը անմիջապես հասկացավ ինչի մասին է խոսքը։ Հայրս, դե մենք իրար հասկանում էինք այս բառից, մի անգամից ասեց, ավել ոչինչ չասես, զինվորական կանոններից ելնելով, ես հասկացա ինչ է կատարվում, մինչ այդ արդեն տեղեկատվություններով, թե բաներով հայրս էլ ինչ-որ բաներ տեղյակ էր այդ ամեն ինչից, և այդպես իմացանք։ Սեպտեմբերի 27-ին, այսինքն դուք արթնացաք պատերազմի ձայնից, հրետակոծության ձայնից, թե արդեն արթնացել։ Մենք սեպտեմբերի 27-ին մենք առավոտյան պիտի գնանք պալիգոններ, որպեսի կրակայինի է բանի, վաղ ենք արթնացել, զորքից վաղ ենք արթնացել, որ ճաշարային գնայինք, որ շուտ գնայինք, մեր զորքի մոտ, հենց իմ վաշտի մոտ, կռիվը տեսնելու այդ հասկանալու պահը ստացվեց ճաշարանի դիմաց, երբ որ տեսանք օդում հրթիռներ, պայթյուն, ձայներ, դիմացի սարում ծուխեր դուս գալիս, այդ ժամանակահատվածում շտաբից, մեր ճաշարանը շտաբի հետևում է, շտաբից մեկը գոռաց, բանը, վասկով ապաստարաններ, ու այդ ժամանակ մեր տղաներով արագ ով ոնց կարում էր, հասանք, զենք ստացանք, պատրոնները լիսկավորեցինք, ու այդ բայևոյ պատրոնները, երբ որ լցնում էինք ամենքս, մեր մոտ պատկերացում էր, որ արդեն ամեն ինչ շատ լուրջ է, ու միանգամից տեղափոխվեցինք
մեր տեղակայման վայրը որպես նախապես արդեն պլանավորված էր, որ եթե կռիվ լինի մեր զորքը, ստեղ պիտի գնա, մեքենաները ստեղ են տեղակայված։ Այդտեղ ուր գնացիք դու, ուր տարանձես։ Հիմա որտեղ դա այլևս ռազմական գաղտնիք չէ, որտեղ արդեն մերը չէ տարածքը։ Դա եղել է մեր պոլկից մի քանի 100 մետր հեռավորությամբ գտնվող եւ մի 500 մետր հեռավորությամբ գտնվող հիվանդանոց։ Հիվանդանոցի հայատ։ Ռազմական հոսպիտալի։ Այո։ Հասկանալի է։ Ինչքան մնացիք այդ հադրութում, այդ հատվածում։ Այդ հատվածում երևի մի քանի ժամ հետո, երբ որ արդեն պատկերացումները լուրջ էր, սպասում էինք հրամանի, թե մեզ որտեղ են տանելու, ու միանգամից զորքը գտնվավ, մեզ արդեն ասված էր, թե որ համարը, որ մեքենայի մեջ է նստելու, ու երևի մի ժամ չի տևել, որ մենք արդեն շարժվել ենք դեպի։ Ու շարժվեցիք։ Սկզբում շարժվեցինք, դե մենք նոր ծառայողներ էինք, երբեք պոստերում կամ այդ մասերը տեղակ չենք եղել, որտեղ են գնում, ինչ են անում, բացի պոլկից ուրիշ ոչ մի տեղ դուրս չենք եկել։ Հադրութի գունդը նկատի ունեք։ Մեր կարանտինի զինվորներին դուրս չենք եկել, շարժվելու ընթացքում, երբ որ գնացինք մեր հետևի կամազ մեքենան, որը գալիս էր, պայթեցրեցին, կրակեցին, մենք ունեցանք մեր առաջի զոհը տեղ, և մեր աֆիցերներից, սպաներից մեկը վիրավորվեց, որը մեր մոտ միասված առաջողների մեջ շոկ էր առաջացրել։ Սկզբում տեղյակ չէինք, կորել էր այդ մեքենան։ Մենք գնացել էինք մի պոստ, մեր հետ էր մեր ստարշինան, որին հայրս պատերազմի ժամանակ ասում էր լավ մարդ, այդպես էր իրեն անվանում։ Ստարշինան մեր հետ, մենք տեղյակ չէինք, որտեղ ենք, առաջնագծում ենք, թե ետնամասում ենք, մի պոստեր, որը կարծես լքված լիներ, հետևում գտնվող պոստեր։ Այդ կրակահերթները թույլ չեն տալիս, որ մենք առաջ գնանք։ Այդտեղից եկավ մեր կամբատը, Դավոն, մեզ ուղեկցեց պոստը, երբ որ միացանք մեր արդեն մյուս անձնակազմին, իմացանք, որ մենք ունեցել ենք արդեն զոհ։ Տղաների մոտ վախ կար արդեն, տեսել էին զոհարյուն, ու այդտեղից արդեն պատկերացնեցինք, որ մենք գտնվում ենք պատերազմի մեջ։ Ձեր հայրը երբ եկավ ձեր մոտ? Հայրս եկել է մարտա Հադրութ, ամենաառաջի զենք ստացողներից է եղել հայրս։ Հադրութ եկել է 27-ի, հասել է Հադրութ, 27-ի առավոտյան զենք ստացել է։ Երեկոյան, 27-ի երեկոյան արդեն զենքա ստացել, երբ որ ես պոստում էի, մոբերը եկել են և հեռախոս էի գդել, զանգարում էի, զանգեցի տուն ու ասեցին հայրդ արդեն Հադրութում է, ես ասեցի ես եմ նոր տեղակայվել իմ պոստում, հայրս արդեն ստեղ է, ու այդ ամեն ինչի մոտ ավելի խուճապ առաջացրեց, որ հայրս է տեղը, հայրս ինձ գտել է Ֆիզուլու դաշտում, ամսի մեկին, հոկտեմբերի 1-ին, երբ որ մեզ մեր առաջի վաշտը ու մեր բատալյոնը որպես շատ կորուստ տված, մենք կանգնեցրել ենք հրաձիգներով և մեր բանով, հրաձիգներով միայն 9 տանկ ենք կանգնեցրել, ունեցել ենք շատ զոհեր, մանավանդ մեր առաջի վաշտում, կանգնեցրել ենք թուրքին մեր հրամանատարի հերոս Կամտավոյի գլխավորությամբ, նրա ոգով կռվելով, և մեզ կարելի ասել և այդ վայրից ազատելու համար հետ էին տարեհանգստանալու, և հայրս ինձ այնտեղ գտավ կիսամահացած վիճակում, կարելի ասել։ Դու հետո ամբողջ ընթացքում ձեր հայրը ձեր հետ էր, թե։ Այո։ Մինչև վերջ, մինչև հորս գտնելը, հորս տեղեկացրել էին, որ ես վիրավոր եմ, մեր վաշտը չկա, ես մահացած եմ, այդ։ Ձեր վաշտից շատ զոհեր կային։ Շատ կոնկրետ թվերով չեմ կարող ասել, բայց այդ ժամանակահատվածում երևի թե ամենաշատը մեր բատալյոնի մեջ, մեր գումարտակի մեջ, մեր վաշտից էր ամենաշատ զոհերը, ամենադաժան տեսարանները տեսավ մեր առաջի վաշտը այդ տեղում, թե ինչպես է… Ինչ տեսարանների մասին է խոսքը, ինչ է տեսարանները, թե ինչպես է պատսն մեկ զինվորի վրա իշնում մեր պոստի վրա, հենց տեղակայված վայն, թե ինչպես է
tank-ը կրակում հենց մի PK-ի շճոնը ունենք, նա PK-ով այն տանկի ուշադրությունը այնպես շեղեց, որ տանկը շեղվեց իր վրա ու կրակեց։ Հողաթմբին կպավ արկը ու նա շպրտվեց ուղակի հետ, իր պեկան միշտ չէր գցում, իր պեկան միշտ իր հետ էր ու նա նորից եկավ ու կրակեց։ Մարտերը ընտեղի թուրքերը եւ թուրքերին թշնամուն եւ տանկերը մեզ շատ մոտ էին գտնվում, մոբերը, կամավորականները խուճապ էին առաջացրել մեզ մոտ։ Իրավապ մոբն ու կամավորականները խուճապ էին առաջացնում։ Մոբն ու կամավորականները խուճապ էին սկզբում հենց իմ ոստում, որտեղ որ ես եմ եղել։ Մոբերը, մոբերից շատերը այն ժամանակ լքեցին մեզ, երբ որ նույնիսկ զոհ չկար։ Արկը պայթեց մեզանից 200 մետր հեռավորության վրա, լսվեցին տանկերի մեծ ձայներ ու բաներ, ու իրանք թողեցին հեռացել։ Ոչ մի նահանջ հրաման չկար, բայց գոռում էին նահանջե փախեք, ու խուճապ առաջացնելով միանսված ինձարարողների մեջ, եւ որ գալիս են հին ավելի տարեց մարդիկ, լավ զինված, լավ հագնված, ամեն ինչով, ու սկզբում ասում են, թե մենք ձեր կողքին ենք, մինչև վերջ դուխով եղեք, կռվեք, ու տեսնում ես, թե ինչպես են նրանք լքում, բնականաբար քո մոտ խուճապ առաջացնում։ Ձեր կարծիքով դա հատուկ էր արվում, թե իրենք իրոք վախեցած էին, որովհետև այդ օրերին ես էլ եմ եղել Հադրութում, իրավապ այդ տեսարանները շատ սարսափազդու էին, ադրբեջանական այդ կարկտի նման հարվածները, մեր տված կորուստները, ձեր տպավորությամբ իրենք հատուկ էին դարում, թե իրոք վախեցել էին։ Դե տարբեր մարդկանց մոտ, տարբեր ձևով արտահայտված։ Մարդիկ կան, որ իրականում վախենում էին կռվելու, իսկ մարդիկ կան, որոնց նպատակը եղել էր, մտած պատկերացրել էին, որ կռիվ էր սկսվել, եկել էին, նկարվեին, հետ գնային։ Բայց եկան տեսան, որ սարսափելի բան է։ Եկան տեսան, որ այդ ամեն ինչը իրական ձևով ավելի դաժան է, ավելի վախենալու է, ոչ թե ես չեմ ուզում մնացած պատերազմները կամ իրենց ձևով թերագնահատել, բայց տեսան, որ այս ամեն ինչը լրիվ ուրիշ ձևով է։ Մինչև երբ մնացիք Հադրութում, հայտնի է, որ Հադրութը ընկավ ամսի 10-ին, 11-ին, դուք ինչպես նահանջեցիք, ձեր նահանջը ինչպես կազմակերպվեց։ Մեր զորքը, Հադրութի զորքը ամսի 27-ին նահանջը կազմակերպել, էլի մեր հերոս հրամանատարի Հայկոյի, ապարանցի Հայկոյի, որը այդ ժամանակ մեր զորամասի հրամանատարն էր, իր գլխավորությամբ կազմակերպել եւ շատ ճիշտ ժամանակին, ճիշտ ձևով, որովհետեւ արդեն թիկունքում ոչ մի ելք չկար, մեզ մնացել էր միայն Մարտունու կողմից մի ճանապարհ, որը զորքի մոտ էլ կարծիք կար, որ թուրքերը այդ ժամանակ չէին կրակում, կարծես որպես շատ կռված, իրապես պաշտպանած զորք, հարգանքի նշան որպես, թույլ էին տալիս, որ դուրս գան։ Ճիշտ է, այդ ժամանակ, դա հոկտեմբերի 27-ն էր։ Այո, այդ ժամանակ ես իմ հոր հետ ու Գեղազնիկի գլխավորությամբ 35 հոգով մեր կարանտինը գտնվել է Սխնախում, Քարինտակի վերևում, Սխնախի դիմաց։ Դուք այսինքն Հադրութից հետո դուք նահանջեցիք եւ ուր հաջորդ կետը, որտեղ դուք կռվել եք, պատերազմից էր, որտեղ է եղել։ Մինչեւ Հադրութի նահանջելը ես ավելի շուտ եմ գնացել։ Ես ամսի 10-ին, 20-ին, 19-ին մենք դուրս ենք եկել Հադրութից, մեզ որպես հատուկ ճոկատայիններ, այդպես ասված, դուրս են տարել Մարտունի, Մարտունի ու մի քանի օր, կարելի ասել հանգստանալ էր կոչվում, հանգստանալուց հետո մեզ տարել են դեպի Սխնախ։ Հաջորդ կանգարը Սխնախում էր։ Այո։ Սխնախում պաշտպանական գիծ կառուցվում էր, թե չէ, որովհետև հիմա շատերն են ասում են, որ թուրքերը, ադրբեջանցիները գրեթե առանց պատերազմի Հադրութից մտան եւ հասան Շուշի։ Դուք ի՞նչ եք տեսել Սխնախում, կպատմեք Սխնախի մասին։ Սխնախում առանց, որ նկարագրես, որ առանց պաշտպանության է եղել, դա ասվածը, հենց դա ասվածը վիրավորում է մեզ ու մեր զոհված ընկերներին,
Չեմ համարում այդ միտքը իրական, որովհետև պաշտպանություն ու իրենց այդ մարտեր մղվել են, ու այդ մարտերի մեջ մենք եղել ենք Հարինտակի վերևը դեպի Սխնախում, Սխնախը վերցրած էր Վարձունքում, ու մեր հետ եղել են եղնիկների կամավորականներից Քերու Ջոկատը և մեր առաջի բատալիոններից էլիտաղաներ 65 հոգի ենք եղել միասին ընդհանուր, ու մենք այնպիսի մարդ ենք մղել, որ նույնիսկ թուրքը փախչում էր, որ կարող ենք նրանց հետևից գնալ։ Այդպիսի մարդերից հետո մեզ հրամանա եկել գիշերը, արդեն դիմալուսուն, մեզ հրամանա եկել, որ պետք է իշնեք, որպիսի ուրիշ տեխնիկա աշխատի։ Մենք իջել ենք Հարինտակի գետի մոտ, մեր զորքը, ճիշտ այդ հրամանը մեր համար տարօրինակ էր, որովհետև իշնել ձորը, որ բարձրանալ սարը նորից հարցակվել, ինչ տեխնիկա ուզում մեր լինելուն, կասկածելի թված իհարկե, բայց մեր գեղազնիկը այնպիսին էր, որ իր հրամանները չենք ուզում քննարկել, որոշեցինք, խոսեցինք իրար հետ, որ պետք է անենք, հրամանը պիտի կատարենք, երբ որ իջանք ներքև ու հետո հրաման եկավ նորից, զորքը ջարդված կիլոմետրերով գնացել այդքան մարտեր են մղել, շատերը դեռ շոկի մեջ են, այնպիսի մարտեր էր, որ մենք համարում էինք մինչև մեզ նահանջ տալու հրամանը, որ իշնենք ներքև, մենք համարում էինք, որ շուտով գալիս է մեր վերջին մարտը մղենք, ու բոլորս կարելի ասել արդեն համակերվել ենք այդ գաղափարի հետ, որ դա մեր վերջին մարտն է լինելու։ Դուք ինչով էիք զինված, ձեր ձեռքին ինչ կար, սովորական ավտոմատ Կալաշնիկով։ Ավտոմատ Կալաշնիկով, ՊԿ։ Այսինքն Սխնախում արդեն մոտակա մարտեր էին մղվում ադրբեջանցիների դեմ, ճիշտ եմ հասկանում։ Նահանջեցիք դեպի, իջակ դեպի Քարինտակ, դրանից հետո ինչ եղավ։ Դրանից հետո հրաման եկավ նորից, որ պիտի բարձրանանք վերև մեր տեղը, նորից այդ բարձր դիրքը, որը և Սխնախի կողմն էր բարձր և Քարինտակի։ Ճանապարհին թուրքը արդեն տեղակայվել էր մեր դիրքերը ու գալիս էր Բարձունքից դեպի մեզ, իշնելով ներքև զորք արդեն այնպիսի իրենց դիսլակացիան այնպես փոխվեց, որ մարտերը նույնիսկ չէր կարող մղել, բարձր էին նրանք և գալիս էին, նույնիսկ մեր երկու մեքենաները, որոնց մեջ մեր իրերն ու բաներն էին, նրանք վերցրեցին ու այդպես նրանք մտան Քարինտակ։ Քարինտակից ուր նահանջեցիք և որ ճանապարհով նահանջեցիք։ Մենք Քարինտակում ենք եղել, Քարինտակի մեջ ենք պաշտպանվել, գյուղում հենց դեպի ճանապարհի վրա, դեպի Գորիս Ստեփանակերտ այդ ճանապարհը, դեպի այնտեղ, որտեղ բարձրանում է դեպի ճանապարհը վերև, այո, դեպի այդ մասում է եղել, իշնելուց տպավորիչ փաստ կար այդտեղ, որ երբ որ այդ գիշերն ու մենք մարտեր էինք մղում, ներքևում տեսանք մոբեր էին, զինվորականներ էին մանկապարտեզում, բոլորը այնտեղ էին, բայց վերևում այդ երեկոյան մարտերին, և որ թե մեզ օգնության կարիք կար, թե մեզ պատրոնի խնդիր ունեինք, նույնիսկ վիրավորներ ենք ունեցել, երկու վիրավոր ենք ունեցել, ներքևից մեքենան չի բարձրացրել նրանց տաներում, եղնիկների, այդ ժամանակ եղնիկներից կամավորական քերին է իջացրել այդ վիրավորներին, ու այդ ժամանակահատվածում նույնիսկ որ պատրոն չէին բերել, նա կատաղած իջավ ներքև ու մնացած երևույթներից մենք տեղյակ չենք, բայց նրանք ասել էին, որ դուք ուր նահանջեցիք, ձեզ ուր տարան հետո, Քարինտակից դուրս եկաք դեպի Շուշի ճանապարհ, դեպի Ստեփանակերտ, ուր տարան ձեզ հետո։ Մենք այդ ճանապարհի վրա է այդ մեր կարճ մեր զորքը, ինչքան որ մնացել էինք այդ մարտերից հետո, մնացել է հենց այդ ճանապարհի վրա, հետո ամսի 5-ին մենք միացել ենք նաև մեր Հադրութի ողջ գումարտակը։ Որտեղ է միացել ձեզ, Շուշի մարդը։ Այո։ Դուք նահանջի ժամանակ Շուշի դուք մտաք, թե իջաք Ստեփանակերտ միանգամից։
Չէ, նահանջի ժամանակ նահանջը որ եղել է, նահանջ հրամանը։ Չի կարելի ասել, չի եղել, ամսի 5-ին, երբ որ մեր զորքն է միացավ, ու սկսվեց արդեն մարտերը, Շուշիի տակ։ Շուշիի տակ, ամսի քարին տակում։ Ամսի 5-ին դեպի երեկոյան արդեն դեպի Ստեփանակերտ տանող ճանապարհը փակ էր, թշնամու կողմից փակ էր, ու մենք գտնվում էինք շրջափակման մեջ։ Եվ ինչպես դուրս եկաք շրջափակումից? Շրջափակումից դուրս եկանք վիրավորների ու զոհվածների միջից։ Ես ու հայրը շրջափակումից դուրս ենք եկել զոհվածների միջից։ Շուրջ բոլորը այնպիսի մարդեր էին, շուրջ բոլորը սարսափելի էր այդ ամեն ինչը։ Շուրջ բոլորը դիակներ էին ու ոչ մեկ չէր կարողանում մեկը մյուսին օգնել։ Դուք այն տեսարանը տեսել եք, թե ինչպես են դիակները Շուշիի ճանապարհին։ Ես հենց այդ տեղից եմ դուրս եկել։ Դուք այդ տեղից եք դուրս եկել։ Ես հենց այդ տեղից, այդ դիակների դիմաց մի խրամատ կա, այդ խրամատում վիդեոների մեջ ցույց է տված, որ 3 դիակ կան։ Ես ու հայրս ու իմ 2 ընկերները այդ տեղից ենք դուրս եկել նետվել ձորը, ու 2 հրաշք տղաներ, մեկը տանկիստ էր, մյուսը ռազմվեճիկ էր, նրանք ճանապարհ կար, ինձ թվում էր, որովհետև մի անցուղի կար այդ տեղով, խաղալիքներ էր, ժապավեններ էր կապած, մեզ ուղեկցեցին ու դուրս հանեցին, մեր հետ իհարկե տարել ենք վիրավորներ, Այդ զոհերը դուք տեսել եք ինչպես եղավ, մարտեր էին ընթանում, ադրբեջանցիները դիրքավորվել էին արդեն եւ մարտերի ժամանակ այդ զոհերը եղան, ինչ կարող եք ասել այս մասին, թե շատ բան չեք տեսել։ Ամբողջ մարտերը մղել ենք, ճիշտ է, մարտերը մղել ենք, բայց այդ ժամանակահատվածում խուճապ կար։ Խուճապը շատ մեծ էր։ Կազմակերպված գործողություն։ Դուք գիտեիք ով է ձեր հրամանատարը, թե չգիտեիք այդ տարածքում, գիտեիք ինչ խնդիր եք լուծում։ Այդ տարածքում մեր հրամանատարները, մեր պատկերացմամբ, որ Շուշիի պաշտպանության մեր հրամանատարները շատ են, մեր պատկերացումները շատ էր, որովհետև մենք ունեինք մի Շուշի, մի թանկ Շուշի, որը պիտի պաշտպանվեր ամեն ինչի գնով, բայց իրականում այս կռիվներից ու մարտերից հետո պարզ դարավ, որ շատերը այդ ամեն ինչի վրա նույնիսկ դկած ունեն, և այդտեղ գտնվող մեր զորքը, որը կոտորվում էր այնտեղ շրջափակման մեջ, նույնիսկ դրա վրա թկած ունեին, որովհետև ցույց է տվել պատերազմից հետո, որ շատ գումարտակներ զորամասեր են հրաժարվել Շուշի գալու պաշտպանելուց, ու մեզ թողել են այնտեղ դատապարտել մահվան։ Մենակ են ձեզ թողել։ Այո։ Դուք ուր հետո նահանջեցիք, Ստեփանակերտ դեպի։ Այո, մենք գնացել ենք Ստեփանակերտ, մենք կարելի ասել մազապուրծ ձևով փորձել ենք այդ տեղից, թե վիրավորվելով ամեն մեկս, նույն նորից վիրավորումներ ունենալով, ասել ենք այնտեղից գնացել են, մեզ տեղափոխել են Խնձորստան, Ասկերանի գյուղերից։ Այո, Խնձորստան։ Մեր զորքը այդտեղ էր հավաքվում, հետո մեր զորքի տեղակայման վայրը դարձել է Ճարտարը, ու Հադրութի զորքը այնտեղ էր, միացել ենք զորքին ու շարունակել ենք, այդքանից հետո շարունակել ենք մեր ծառայությունը։ Ինչքան ծառայեցիք, 2 տարի ծառայեցիք։ Ես ժամանակից շուտ եմ զորացրվել, պատերազմի հետևանքային խնդիրների պատճառով ժամանակից շուտ եմ զորացրվել, 1 տարի, 1 տարի 2 ամիս եմ ծառայել։ Արգիշտի, ինչ ես կարծում, մենք կարող ենք այս պատերազմը չպարտվել, կարող ենք այս պատերազմում այնպես անել, որ չպարտվենք, թե հակառակորդ ուժեղ էր մեզանից, ինչ կարող եք ասել, թեև դուք շարքային զինվոր եք եղել, բայց դուք արդեն հասու մարդ եք և պատկերացնում եք… Պատերազմի պարտությունը, որ մեկնաբանելու պարտության պատճառները շատ են, ու այն սերունդը, որ մեծացավ, թեկուզ պատերազմի հենց չկռվելունը, թեկուզ լավ սերունդ չմեծանալը, թեկուզ իր նախնիներին մոռանալը, շատ 20 տարի մենք մեր ազգի դեմքը փոխվել է, մեր ազգի կերպարը փոխվել է, ու մենք հետ ենք գնացել,
ու մեր նախնիները մեզ տեսնելով վստահ եմ հիասթափություն կապրեին, որովհետև այն կերպարը չի դառել մեր ազգի դեմքին եւ ամեն ինչ չի սազական չի այս ամեն ինչը մեզ։ Մենք փախնող կերպար կամ չկռվող, վախեցող կամ մեր երեխային պատերազմի դաշ չհղրկող պատվալներում պահող կերպարներ չենք եղել։ Շնորհակալություն, որ եկաք Ալիք մեդիայի տաղավար։ Հիշեցնեմ, որ զրուցում էի ժամկետային զինծառայող Արգիշտի Վարդանյանի հետ, որ 44-օրյա աղետալի պատերազմի ժամանակ ընդամենը, սկզբի ժամանակ ընդամենը եղել է 1 ամսվա զինծառայող, ժամկետային զինծառայող եւ Շուշիից հրաշքով դուրս է եկել Շուշիի մատույցներից, իսկ դուք հավանեք մեր YouTube-յան էջը, մեր Facebook-յան էջը, որպեսզի այսպիսի կարևոր, արժեքավոր հարցազրույցները շատ ավելի տարածում գտնեն եւ Ալիք մեդիան շարունակելու է նման տասնյակ, ես կասեի նաեւ հարյուրավոր հարցազրույցներ անել, որպեսզի կարողանանք վերականգնել պատերազմի պատկերը։ Այսքանը, շարունակեք հետևել Ալիք մեդիային։